Ադգամավորներին և կառավարության անդամներին խնդրում եմ մի քիչ ավելի ցածր զրուցել իրենց կողքի նստածների հետ, որովհետև դահլիճում ժխոր է։ Արմեն Խաչատրյան, համեցեք իմ քայլը։ Պարոն Վարչապետ, կարևորելով հարցը, որոշեցի այն ուղղել ձեզ։ Տնտեսական հեղափոխության համատեքստում իհարկե առաջնահերթ խնդիրներից մեկը հարկային օրենսդրության մեջ համապատասխան փոփոխություններ կատարելն է, ինչը այսօր կատարվում է և դրանք համարում եմ հրատապ և անհրաժեշտ։ Սակայն կարծում եմ, որ այս համատեքստում պետք է ունենալ որակապես նոր հարկային օրենսգիրք, և այսօր այս տնտեսական հեղափոխությունը առանց նոր հարկային օրենսգրքի կարծում եմ ավելի դժվար կլինի, և իմ պատկերացումները այս հարկային օրենսգրքի վերաբերյալ այն է, որ այն շատ խրթին է և իրավական որոշակիության սկզբունքը գրեթե պահպանված չէ, և հատկապես ներդնողների համար այն բավականին անհասկանալի է, և գուցե և նրա գոյությունը այսօր վանի շատ ու շատ ներդնողներին։ Խնդրում եմ, ուզում եմ իմանալ ձեր կարծիքը այս հարցի վերաբերյալ։ Գիտեք, մենք հարկային օրենսդրության փոփոխությունների փաթեթ արդեն ուղարկել ենք ազգային ժողով, ուղարկում ենք ազգային ժողով, և այդ փոփոխությունների փաթ, նախ ուզում եմ ասեմ, որ հարկային օրենսգրքի մի քայլով փոփոխությունը ճիշտ մոտեցում չէ, և մենք պետք է այդտեղ ուղղակի հետևողական բարեփոխումների ճանապարհով գնանք և փուլային։ Բայց հարկային բարեփոխումների այն փաթեթը, որ ներկայացրել ենք, ինքը որպես հիմնական թիրախ և նպատակ մենք վերցրել ենք հարկային համակարգի և օրենսդրության պարզեցումը, որպեսզի այն հնարավորինս մատչելի լինի և հասկանալի լինի ոչ միայն տեղական, այլև օտարերկրյա ներդրողների համար։ Եվ այս առումով համահարդ եկամտային հարկի սահմանումը, որը մեր նախընտրական ծրագրի կարևոր դրույթներից մեկն է, շատ կարևոր է, որովհետև գիտեք, հարկային օրենսգրքի հետ կապված էլի քննարկումներ կան, տարբեր մեր գործընկերներ վերցնում են հաշվիչը և սկսում են հաշվել, թե ինչ է գրած այդ հարկային օրենսգրքում։ Բայց այդ հարկային օրենսգրքի ընկալումը ես այդտեղ եմ ասում, որ հաճախ նկատում եմ, որ տնտեսագիտական մտքի հետ դիսոնանս կա, առանց իր նպատակների և փիլիսոփայության շատ դժվար է ի վերջո կողմնորոշվել, ինչպես պետք է փոխենք հարկային օրենսդրությունը։ Հայաստանում բերենք տնտեսագետներին, նստացնենք այս դահլիճում, 100 տնտեսագետը կտա 150 տարբերակ, թե ոնց է պետք դա փոփոխության ենթարկել։ Եվ այստեղ ի վերջո հարցը գալիս է քաղաքական որոշման, թե ինչ ենք մենք ուզում, ինչ խնդիր ենք մենք ուզում լուծել։ Ես էլի նախորդ հարցին ի պատասխան անդրադարձա, էլի ասում եմ, մեր գործընկերների հետ էլ ես ընթացքում քննարկումներ են եղել, որ հիմա նոր թշնամիա ի հայտ եկել մեր հանրային կերպարով, բարձր աշխատավարձ ստացողները։ Մենք ուզում ենք սնայպերով բոլոր անկյուններում նստենք, որտեղից բարձր աշխատավարձ դուրս է կողանի, խփենք, կցենք, ասենք, ոչ, դա չի համապատասխանում մեր բանի քաղաքական, մեր քաղաքականության գծի տրամաբանությանը, որտեղ բարձր աշխատավարձ ստացողը մեր պատկերացրած քաղաքացին է։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, բարձր աշխատավարձը խրախուսենք։ Տեխնոլոգիաների ոլորտը մենք ոնց պետք է զարգացնենք։ Մենք պետք է ցույց տանք, որ բարձր որակավորում ունեցող մասնագետը այստեղ հարկվում է համեմատաբար ավելի ցածր։ Եվ մենք պետք է մեր քաղաքացիներին այդ ուղերձը հղենք։ Էլի եմ ասում, պետք չի աշխատել տասնյակ տարիներով, ի միջալոց շատ երկար է դրա վրա աշխատանքա գնացել, ինչպես անել, որ հանկարծ պարզվի, որ 80,000 դրամ աշխատավարձը բարձր աշխատավարձա, չի պարզվելու այդպիսի բան։ Ես Հայաստանի Հանրապետության բոլոր տնտեսագետներին կոչ եմ անում դադարեցնել այդ խնդրի լուծման վրա ջանքեր գործադրելը, որովհետև ինչ բանաձև էլ դնեք, տակը 80,000 դրամ աշխատավարձը չի դառնալու բարձր աշխատավարձ։ Բարձր աշխատավարձը 500,000 դրամնա, 1 միլիոննա, 2 միլիոննա, և հետևաբար մեր քաղաքական ուղերձը պետք է լինի, որ մեր քաղաքական գիծը Հայաստանում բարձր աշխատավարձերի քաղաքականությունը խրախուսելն է։ Արձագանքում եք, պարոն Խաչատրյան։ Ուղղակի այս բազմաթիվ ահազանգեր ենք ստանում, որ ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգիրքը,
չեն կարողանում այն վերլուծել, պարզաբանել եւ մենք նույնպես երբեմն նորմեր են լինում պարզաբանելու համար դիմում ենք իրավակիրառներին, բայց տարբեր իրավակիրառներ տարբեր մեկնաբանություններ են տալիս։ Հետևաբար կարծում եմ այս հարցը հրատապ լուծման կարիք ունի, ինչու՞։ Այո, դրա համար մենք բարեփոխումներ ենք առաջարկում հարկային օրենսգրքում եւ ասում եմ, մեր աշխատանքային նպատակներից մեկը, որը մենք ձևակերպել ենք, դա համակարգի պարզեցումն է։ Հնարավորինս պարզեցում, բայց մենք դա պետք է հասկանանք նաև, որ մի գործողությամբ մենք դա չենք կարող անել։ Դա հետևական քայլերի հաջորդականություն պետք է լինի։